Բարի երեկո ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, եթերում է տեսակետ հերթական հաղորդաշարը, ինչպես միշտ լայվ է, եւ ինչպես միշտ կվերլուծենք այս վերջի իրադարձությունները կապված մեր տարածաշրջանի հետ, եւ ինչպես խոստացել էի մեր ցանկալի սպասելի հյուրը մեր հետ է այսօր Շուշիի առանձնակի հատուկ գումարտակի հրամանատար ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը, բարև ձեզ, պարոն Սեֆիլյան, ողջունում ենք ձեզ այս ստուդիայում, շուտվանից ենք սպասում ձեզ և մեր հեռուստադիտողները ձեզ սպասում, իհարկե բոլորը սպասում են ձեզանից նորություններ, ձեր հանդիպումներ ասենք Վաշինգտոնում, ինչ լավ նորություններ կարող եք ասել և ընդհանրապես ապագա անելիքները, որովհետև այսօր եթե գնահատենք այն իրավիճակը, որը ստեղծված է Հայաստանում և Արցախի շուրջ, տեղ գյուղը վերծրած է, Բերձորի սկզբնամասում անցակետ է դրված, սրանով Ադրբեջանը հաստատում է, որ դա իրենց սուվերեն տարածքն է ինքնիշխան, իրենց ամբողջականությունն են պաշտպանում տարածքային, չնայած նրան, որ ամբողջ արևմուտքը սկսած ՄԱԿ-ի խորհրդից, ԱՄՆ-ից, Եվրոմիությունից բոլորը քննադատում են, հորդորում են բացել, համարում են դա սխալ այդ քայլերը, որը չի տանում դեպի խաղաղություն, ինչի բարբաջոցը մենք լսում ենք նորաթուղ Հիսուսից, որը այս վերջերս հրճակեց իրան Հիսուս, այսինքն Աստված, Աստվածի կողմից է նշանակված, չգիտեմ լսել եք թե ոչ, խորհրդարանում, հա։ Այս իրադարձությունները, եթե մեկնաբանեք ձեր տեսանկյունից, եւ ես գիտեմ, բոլորն էլ գիտեն, այն բոլոր կանխատեսումները, ինչ որ դուք արել եք դեռ 10 տարի առաջ, եւ կանխատեսումներ ունեք ապագա 10 տարվա համար, այդ առումով լսենք ձեզ, ձեր մեկնաբանությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ այս հրավերի համար, միաժամանակ իմ ներկայությունը այստեղ ես կասեի, որ բադահական չի, ինչու հիմա, հավանաբար, քանի որ այժմ մեր մոտ Հայաստանում շատ հասունացած վիճակում է գտնվում քաղաքական այն երկար տարիների սպասված այդ պատմական բահը, որը մեզ հնարավորություն է տալու, վերջապես ստեղծելու, հիմքերը տնելու մեր երազած ազգային ինքնիշխան պետությանը։ Մեծ հաշվով լավ օրից չէ, որ ես այստեղ եմ, Միացյալ Նահանգներում եմ, և հիմնականում երկու մասի կարելի է բաժանել իմ այցի նպատակները, առաջնահերթորեն ես անցել եմ Վաշինգտոնով, Արևելյան Ափ, հետո Արևմտյան Ափ, մենք խնդիր ունենք իսկական դաշնակից ցերկ բերելու, ուստի… Թե ներսում, թե դրսում։ Այո, ճիշտ ասացիք, այս դեպքում մեր քաղաքական ուժը երկար տարիներ տեղեկութային հարթությունում բլոկադայի մեջ ենք գտնվել, ավելին նաև գործող ռեժիմը, նաև խոչընդոտները է ստեղծել մեր շփումները դիվանագիտական կորպուսի հետ, օտար դիվանագիտական կորպուսի հետ, պատճառներից մեկը նաև ուղիղ Միացյալ Նահանգների կարևորագույն շրջանակների հետ ուղիղ կապ պահելու, գաբեր հաստատելու նպատակի հետապնդում մեր այստեղ լինելը, և ինչու՞ չէ նաև շոշափելու նրանց մտադրությունները, նրանց հավաքած ծրագրերը մեր ռեգիոններս, եթե կա թե չէ, որովհետև մենք բոլորս ականատեսն ենք, թե այսօր ամբողջ աշխարհը, արևմտյան աշխարհը մասնավորապես, ինչպես կենտրոնացած է Ուկրաինայի պատերազմին։ Բարեբախտաբար կարող եմ ասել, որ այսօր արդեն հարավային Կովկասը Միացյալ Նահանգների համար օրակարգում է գտնվում, անշուշտ ոչ առաջնահերթորեն Ուկրաինան է, բայց ի տարբերություն նախորդ տարիներին, մենք նաև նկատում ենք,
նրանց մոտիկից հետևելը մեր ռեգիոնում մացութարցերը։ Սակայն բարձրավոր մեզ այս ամենը, այս առաքությունը մեզ չի բավարարում, մենք խնդիր ունենք առաքացնելու գործընթացները։ Ինչ վերաբերում է Հայաստանում արգա վիճակին, կարծում եմ, որ բոլորի համար բարձ է, որ մինչև այն ժամանակ, որ Փաշինյան երևույթը շարունակում է մնալ այդ պաշտոնին, անընդհատ մենք վնասներ ենք կրելու, նոյեմբերի 9-ից հետո մենք այդ մասին բարձրացնել ենք, և ցավոք մինչ օրս մենք հայերով չկարողացանք համարժեք մոբիլիզացիա բահովել ժողովրդային, որ օրարաց ցերպազատվենք այս պատուհասից, այսպես կարելի ասել, նույնիսկ բարեր չենք գտնում բնութագրելու Փաշինյան երևույթին։ Մեծ հաշվով Վաշինգտոնյան հանդիպումների հետ կապված կարող եմ ասել բավարարված ենք, այն իմաստով, որ մենք գիտենք, որ վերջ-վերջո կայլը մենք պիտի կատարենք մեր ժողովրդի հետ, բայց կարևորը, որ մենք հասկանում ենք, որ նրանք ևս հասկանում են ինչպիսի ռեժիմի հետ գործ ունի հայ ժողովուրդը, հուսանք առաջիկա ժամանակներում մեզ կհաջողվի մեր պատկերացրած մոբիլիզացիան իրականացնել և անցնել առաջ։ Այս հարցում շարունակելով, հա, միս երեսը, այցի, Միացյալ Նահանգներ, ներազգային շփումները, արդերգրում բնակվող հայությունը պետք է գիտակցի, կարծում եմ, որ գիտակցում են, որ իրենք ունեն մեծ թերակատարում այս ամեն ինչի մեջ։ Մանավանդ քանակով էլ ենք մեծ, որ ավելի շատ է, քան Հայաստանը։ Շատեր կարծում են իրենցից բան գախված չի, այդպես չէ, այս ահազանգային վիճակը մեր երկրում, արգա ահազանգային վիճակը, օրասականությունը ես եկել եմ փոխանցելու, որովհետև ֆիզիկապես այլ է շփումը, հերակա այլ է։ Վստահ եմ, այն շփումները, որ ունեցել ենք Արևելյան ափում և այժմ Լոս Անջելոսում ենք շփում մեր ժողովրդի հետ, դա ունենալու է իր արդյունքը։ Միաժամանակ Փևերը երկար ժամանակ, այո, գործել է այստեղ, սակայն մենք մեծ հաշվով չենք, հա, գազմագերբական իմաստով կանոնակարգված չէ, որ գործել ենք, քանի որ ես այժմ գտնվում եմ ֆիզիկապես այստեղ, ես փորձելու եմ այս հնարավորությունը օգտագործել նաև ավելի կանոնակարգելու մեր գազմագերբվածքը, գազմագերբական գործունեությունը, որտեղ ես զգում եմ, տեսնում եմ ներազգային իմաստով մեծ ներուժ կա, քիչ չեն բևեր, այսինքն ավանդական կուսակցությունների, այլ ասենք կազմակերպությունների հետ բանակցել, գալ վերել մի դաշտ, նույն դաշտ, նաև սկսելու համար այն շերտը, որը մեր ժողովրդի այն շերտը, որ հետևել է դարիներ մեր բայկարին և գիսում է մեր առաջ քաշած գաղափարները, դրանց քանակը քիչ չի, կարծում եմ այս իմաստով մենք շուտ ապույտ կազմակերպվելու խնդիր ունենք։ Միաժամանակ մենք խնդիր ենք դրել առաջիկա մոտակա բայքարը ձեռնարկելու հետ կապված միավորվել, փորձել ազգովին միավորվել։ Պարինպուն իմաստով մենք առաջիկա օրերին փորձելու ենք շփվել բոլոր հայկական կազմակերպությունների հետ, դա լինի ավանդական, թե նորաստեղծ կազմակերպություններ, թե գուզ մասնակիտական շրջանակներ, սակայն բոլորը պետք է հասկանան, որ բարդավոր են թաթախվելու այս քաղաքական բայքարի մեջ, որովհետև հայրենիքը, Հայաստանը, դա ինչ-որ խումբ մարդկանց չի պատկանում, պատկանում է բոլորիս, և բոլորս բարդավոր ենք ամեն մեկը իր չափով իր ներդրումը կատարի, որ կարողանանք մենք այնտեղ Հայաստանում հաջողության հասնել։ Նորից եմ գրգնում, հայությունը, արդերգում բնակվող հայությունը պիտի գիտակցի, որ առանց նրանց օգնության մեզ հնարավոր չէ գետնի վրա Հայաստանում հաջողություններ ձեռք բերել։ Կարող ենք այսպիսի բան ասենք, Վարյուր Սեփյան, որ թուրքը արդեն մեր հողում է, մեր Հայաստանի ինքնիշխան տարածքում է, և ժամանակն է Սարդարապատի զանգերը հնչեցնել, ողանջել։ Այո, Միչայլոց, ես ուրախալիորեն, երբ մասնակցում էի երեք չէ առաջի օրը, երեք ես մեր հանդիպումը, իմպրեշն հողում, 24-ի հետ կաված միջոցառման, ես ասենք մի ելույթ ունեցող երիտասարդներից մեկը
որ ամերիկացում վազ մեծացածը լավ հայրենով հենց այդ միտքը հայտնեց նաև ժողովրդին գոչ անելով, որ այժմ գտնվում ենք Սարդարաբադային վիճակում, իմ համար շատ ուրախալի էր լսել այդպիսի խոսքը, այստեղ ծնված մեծացած հարգված հայ երիտասարդի կողմից. Կարծում եմ, որ օրացականության վիճակը շատերն են հասկանում, վստահ եմ, որ այս ֆիզիկապես, որ ես այժմ գտնվում եմ այստեղ, հաստատ օգնելու է, որ այդ պատկամը ավելի մեծ շրջանագի կարողանանք հասցնել, հնարավորինս ինքնակազմակերպենք, եւ գլխավորապես այստեղ խոսքը վերաբերում է առաջիկա ժամանակներում մեր կանխատեսմամբ ոչ ուշ աբակային ուկրաինական ճակատում ռուսական բանակի ադամները փշրվելու են եւ դրա հետեւանքով հնարություններ են Մոսկվայում, այո, Մոսկվայում ստեղծվելու է քաղաքական շատ լուրջ ճգնաժամ, նույնիսկ կարող ենք ասել քաոսային վիճակ, եւ այդ պատճառով հարավային Կովկասում ռուսական Ռուսաստանը սկսելու հարավային Կովկասով պետք եղած ձևով չկարողանալ զբաղվել սկսելու համար, այսինքն սկսնական շրջանում ազդեցության թուլացում եւ հետո արդեն հերացում։ Այս ամենը կարող է լինել շատ արագ, դրա համար մենք, քանի որ գիտենք, նաև պատմությունն է մեզ հուշում, որ ամեն անգամ, երբ Ռուսաստանը նահանջել է մեր ռեգիոնից, մեզ հնարավորություն է ընձեռվել պետությունը ստեղծելու, դա լինի 1918-ին 100 տարի առաջ, թե 91 թվականի հնարավորությունը, այժմ եւս այդպիսի հնարավորության շեմին ենք կանգնած, պիտի գիտակցենք այս հնարավորության կարեւորությունը, վճռորոշ օրերը, որ այսօր ապրում ենք, միաժամանակ պիտի լավատես լինենք այն իմաստով, որ իդարբերություն նախորդ նահանջների, մեր կարծիքով այս անգամվա նահանջը Ռուսաստանի մեր ռեգիոնից լինելու է դևական, ընդմիշտ, որտեվ հավանականությունը նաև մեծ ենք համարում Ռուսաստանի գայսրության վերացմանը որպես գայսրություն, հա, Ռուսաստանի մասնադումը ես ամենահավանական սցենարներից եմ համարում։ Անշուշտ առաջի դարիներ է դևելու Ռուսաստանի այդ ամբողջ թուլացումը, մասնադումը, բայց Հարավային Կովկասից հերացումը մենք շատ արագ անելու ենք։ Շատ արագ կարող ենք, դրան պիտի պատրաստ լինենք։ Եվ ավելին, եւ հենց այդ պատրաստ լինելու անգամանք եւս աննպատակ չէ, որովհետեւ հենց առաջիկա ժամանակներում, առաջիկա դարիներում, առնվազն հավանաբար 10 տարիներում եւ մեր ռեգիոնում եւ աշխարհում տարբեր վայրերում պատերազմներ են, հա, մենք պատերազմների փուլ ենք մտել եւ դժբախտաբար 1-2 տարվա մեջ չէ, որ ավարտվելու է այս պատերազմի փուլը, ուստի մենք այնքան շուտ պետք է կարողանանք կազմակերպվել որպես պետություն, հա, մեր անվտանգությամբ, մեր ամենդակություն ապահովելու նպատակով, որովհետև այդ քաոսային վիճակը տարապնույթ վտանգներ է ստեղծելու, եթե թողնենք այս աբիգարներին, մենք բարինփուն իմաստով ոդիդակ ենք գնալու։ Փաստորեն հաղթահարելու ենք եւ պիտի որ մեր պատկերացմամբ, հա, մեծ հաշվով ես լավատես եմ, ինչքան էլ որ այսօր շատեր ուսանող։ Ես ուզում եմ ձեր մեկնաբանությունը ասել եւ ավելի փակագծերով բացեք, դուք եք մի քանի օր առաջ այսպիսի գրառում էի կատարել, ավշու ձեզ հարց էին տվել, ինչու պատերազմից հետո չափստամբեցիք, ասցիք, որ ռեսուրս չկար, չկարողացանք, հիմա անելու ենք, հիմա կա եւ անելու ենք։ Այսինքն առաջին հերթին մենք ունենք խնդիր իշխանություններին հերացնելու այս ապիկարներին, որովհետեւ իրենց ներկայությամբ երկիրը ոչ կհզորանա, ոչ տնտեսապես, ոչ ռազմականացավ, բոլորը տեսնում ենք ինչ քայլեր է կատարվում։ Խնդիրը առաջինը իշխանապահությունն է։ Անշուշտ։ Այո, այժմ մենք իդարբերություն, հա, նոյեմբերինից հետո, որ մենք ինչու չափը ստամպեցինք, այս ժողովուրդը ինչու չափը ստամպեց, կամ մեր քաղաքական ուժը ինչու չնախաձեռնեց, բնական է, որ այդ ցանկությունը ունեցել ենք, սակայն մենք արգաձախ խնդիրներ չենք, եթե պիտի քայլը կատարվի, պիտի հաջողությամբ սակվի։ Առաջիկա ժամանակներում հենց մեծ հնարավորության մասին, որ խոսում ենք, նաև այս նկատի ունենք, այստեղ խնդիրը այսօր ոչ թե
նրա մեջ է, որ մենք շատ ավելի հզոր վիճակում ենք գտնվում, որպես քաղաքական ուժ կամ շատ ավելի նոր հնարքներ ենք մտաբերել, այլ նրա մեջ է, որ Ռուսաստանը օր-օրի թուլանում է, թուլանալու է եւ դրա շնորհիվ է, որ մեզ պիտի հաջողվի այս անգամ ոտքի կանգնել, վերջապես ցերբազատվել այս աբեկարներից, ի տարբերություն ուրեմն նախորդ փորձը, որ կատարվել էր 2016 թվականին, ես նկատի ունեմ Սասնազրերի ապստամբության փորձին, որը խտան առաջացրեց 18 թվականին մեծ խմորումների, հա, ապստամբության, որը պարզ է, որ Մոսկվան հետևելով այդ ամբողջ գործընթացին, նրանք հասկացան, որ պետք է քոլորշի պաս թողեն, եթե ոչ երկրներն էս ստեղծ բարինփունի իմաստով իսկական հեղափոխության վիճակ էր ստեղծվելու, նրանք 18-ի հայտնի պաստորեն Թավշյա տեղափոխության կանխվեց, կարող ենք ասել, քողացան մեր սկսած ապստամբության փորձը։ Հուսով եմ, այս անգամ նրանց դա չի հաջողվելու, ասեցի ինչ պատճառով, որովհետև վերջապես այդ համագարկը համարյա փլուզման եզրին է կանգնած, այն համագարկը, որ առնվազն 200 տարուց ավել մեր երկիրը, մեր ժողովրդին գեղեկել է, այժմ այդ համագարկը, համագարկի փլուզմանը ականատես ենք լինելու։ Այսօր հենց ինքը Ռուսաստանն է հայտարարում բացեի, որ նա վախենում է, որ ԱԺԲ-ն կարող է գալ իշխանության։ Այո, լսել եմ այդ մասին, երկու օր առաջ ռուսական մամուլը այդ մեր այցի առիթով շատ հետաքրքիր մեկնաբանություն են տվել։ Հավանաբար իրենց մտավախությունը դեղին է։ Այո, ժողովուրդը արդեն նկատել է այս իշխանությունների, այսպես ասած, սուտ ասելը, դեպի կործանում տանելը եւ այլն, եւ ի տարբերություն ընդամենը 1 տարի առաջ կամ անգամ 6 ամիս առաջ այն իրավիճակը, որը կա այսօր ազգաբանակության մեջ, լրիվ ազգային է դարձել, որովհետև կարծում եմ շատ քիչ հատված է մնացել չհաշված ֆեյքերին, այդ ֆաբրիկայան ֆեյքերի, որոնք նստած ընդամենը բրավո են գրում, ծափարում են այս նորաթուխ Հիսուսին, արդեն գիտակցում են ուր է տանում եւ չեն ուզում մորթվել ուղակի, որովհետև արդեն գիտակցում են, որ յուրաքանչյուր իրանց մնալու օրը արժանում է մեր զինվորների կյանքին եւ հողերի կորուստին։ Հենց այս է, մենք նաեւ փորձել ենք մեր ամերիկացի գործընկերներին բացատրել, որ ամեն օրը այս իշխանության մնալու մենք մեծ վնասներ ենք կրում եւ մենք այն ժողովուրդը չենք, որ այս արենակամությանը թիմանանք, մենք Ուկրաինա չենք։ Առանց այդ 44 օրյա պատերազմի մենք ստացել ենք մեծ հարված, որը առանց մեր իսկական ճաշնագիցների քաղաքական օգնությանը մենք այսօր հնարավորություն չունենք, չենք ունենալու հնարավորություն ոտքի կանգնելու։ Սա բոլորս պիտի գիտակցենք եւ բոլորը պիտի վերջապես հասկանան, որ իսկական ճաշնագիցների արգայության անկամանք այնքան կարեւոր է դարձել մեր համար, բարինփուն իմաստով քաղաքական կարևորագույն խնդիր է դարձել դա։ Նորից եմ ասում, մենք հասկանում ենք, որ մեր երկիրը, այո, մենք ենք, որ պաշտպանելու ենք, մենք ենք զարգացնելու մեր երկիրը, օդարը չէ, որ դա անելու է, սակայն ինքնագազմագերբվելու, գազմագերբվելու եւ պետական ամուր հիմքեր տնելու առավել եւս իսկական հայկական բանակ, հայկական պաշտպանական համագարկ ստեղծելու բարդականությունը մերն է, սակայն իսկական ճաշնակցի արգայությունը նրան պիտի օգնի, որ որոշ ժամանակ նրանց քաղաքական հովանոցի շնորհիվ կարողանալու են զսպել մեր արևմտյան եւ արևելյան հարևանների ոտնցքությունը կամ նկարդումները, եւ այդ ընթացքում, այդ գարջ ժամանակական ընթացքում մենք կարողանալու ենք ոտքի գնել։ Դրանից հետո մենք վստահաբար կարող ենք պաշտպանել եւ մեր երկիրը եւ մեր իրավունքները։ Նույն Ադրբեջանը այսօր է, որ ուժեղ դիրքերից խոսում են եւ քայլեր են կատարում, բայց եթե ովքեր մոտիկից հետևում են Ալիևի շարժուցևին, պիտի նկատեն, որ նա աջաբարում է, նա հասկանում է, որ այս ժամանակահատված, եթե քանի դեռ Բաշինյանը այդ աթորին նստած է, նրանք առավելապես ուզում են այդ անկամանքը օգտագործել։ Միաժամանակ ես վստահ եմ, որ Ալիևները շատ լավ գիտեն, որ հենց իրենց ստեղծած պետությունը եւս հերանգար, մեծ հերանգար չունի
Եվ միջև այդ պետք է հայերի հարցը լուծել, ոչ թե Արցախի միայն Արցախի խնդիրը հարցը լուծել իրենցով անել։ Ամբողջ խնդիրը դրված Հայաստանը զավթել եւ հայերի բարինբուն իմաստով։ Սա պետք է գանխվի Բարեբախտաբար արեմուտքի միջամտության շնորհիվ արդեն այսօր մենք կարող ենք ասել, որ Սյունիքը այսօր չի զավթվել բարինբուն իմաստով։ Բնականաբար մեր բնական Թաշնագիցը Իրանը, որ մեր հարևանությանը գտնվում, նրանց շահերը եւս չի համընկնում Ադրբեջանի շահերին, ավելին այս դեպքում համընկնում է մեր շահերին, եւ նրանց նաեւ թիրքավորումը եւս ազդել է եւ ազդելու է, որ նրանք չկարողանան Լավրովի պլանը ամբողջությամբ կատարել։ Շատ բոլորը պիտի հասկանան, որ եթե ուկրաինական ճակատում այնինչ մտադրվել էր Վլադիմիր Պուտինը, այսինքն ընդամենը մի քանի շաբթվա մեջ լուծել Կիևի հարցը, այսինքն ամբողջ Ուկրաինան ենթարկեցնելով իրեն, բոլորը պիտի հասկանան, եթե այդպես հաջողություն եթե լիներ, հաջորդում ենք։ Մենք ամբողջությամբ մեզ մարսելու էին 44 օրյա պատերազմով, պատկերավոր ասած կարող ենք ասել մեզ գուլ են դվել, բայց չեն կարողացել մարսել։ Շնորհիվ ուկրաինացի մարդնչող ժողովրդի, ես կարծում եմ մենք բարտական ենք եւ պիտի գիտակցենք, վերջապես նաեւ որպես ժողովուրդներ պիտի գիտակցենք, որ իրար շահեր, ընդհանուր շահեր պաշտպանելու գիտակցությունը կարծում եմ, որ մեր մոտ շատ թույլ է եղել։ Մենք առհասարակ որպես ժողովուրդ ապա քաղաքական ժողովուրդ ենք եղել եւ մեր պատիժների վնասների, մեր գրած վնասների մեծ մասը նաեւ այդ պատճառով է։ Ուստի մեր նաև այս քաղաքական խոսքի մեջ մենք միշտ հիշատակում ենք այս միտքը, որ սիրելի ժողովուրդ, մենք բարդավոր ենք օր առաջ դառնալու քաղաքական ժողովուրդ, հա, այսինքն ազգ, չեմ ասում քաղաքական ազգ, որովհետև քաղաքականությունը մեզ նույնպես զբաղում է, որովհետև ազգը ինքը արդեն քաղաքական հասկացողություն է, պիտի որովհետև տարեր շարունակ լինելով այս կամ այն կայսրության ենթակայական վիճակում մեզ բարդացրել են լինել ապա քաղաքական, եւ ցավոք այդ իներցիան շատ երկար դևեց, եւ այդ պատճառով մենք շարունակում ենք մեծ վնաս կրել։ Ուստի կարևորագույն անգամանքը բոլորը պիտի հասկանան, որ իրենցից բան է գաղված։ Հուսով եմ, որ այս իմացով Հայաստանում դիրող օրասականության զգացումը ես կարողանամ փոխանցել այստեղ։ Այսօր ցավալի լուր ստացանք, որ Ռեջեփ Էրդողանը հարթատակ է ստացել վիճակը, բայց ապաքինվում է եւ սոցցանցերում մի ուրախություններ, մի ցնցություն, բայց ես իմ կարծիքով պետք է առողջություն ցանկանանք, որովհետեւ մեր քաղաքական իրավիճակին ձեռք է տալիս Էրդողանը մնա որպես նախագահ, նորից վեր է ընտրվի, որովհետեւ Իրանից ավելի գերազանց արևմուտքի հետ հարաբերությունները փչացնող կարծեմ այլ նախագահ Թուրքիայում դժվար թե ընտրվի։ Սկարտուն ցանկանակ իրան առողջություն նաշաբի դի այո դի հասկանալ, որ Էրդողանի վերընտրվելը յոքուտ մեզ է, ես կարծում եմ, որ այդպես էլ պիտի լինի, քանի որ մենք գնում ենք այն բանին, որ ՆԱՏՕ-ի ոչ անդամը ԱՄՆ-ի դաշնակիցը դառնալու, այդ ճանապարհին մեզ շատ կարևոր է, որ Էրդողանը մնա, որը հարաբերությունները փչացնում է ԱՄՆ-ի հետ։ Ընդդրվի հավանաբար պիտի վերընտրվի եւ հավանաբար գեղձիկներով պիտի վերընտրվի, եւ այդ պատճառով հնարավոր համարվի ոչ լեգիտիմ արեմուտքի կողմից, սա իսկական մեր համար իդեալական պայմաններ է ստեղծում։ Այսինքն մեծ հաշվով Էրդողանն Թուրքիա կամ ոչ Էրդողանյան Թուրքիա, հերանգարային իմաստով ես համոզված եմ, որ Ռուսաստանի թուլացման զուգահեռ Թուրքիան ևս պիտի թուլանա, սակայն Էրդողանյան Թուրքիայի դեպքում այդ գործընթացը ավելի արագ է դեր ունենալու։ Ուստի մեր համար դա ինչքան արագ տեղի ունենա, այդքան ծերնդու։ Մի փոքր անդրադառնանք այս ցեղասպանության արարողություններին։ Ես ու մեր ազգաբնակությունը, մեր ազգը հասկանա, որ մենք այսօր էլ ցեղասպանության ընթացքի մեջ ենք։ Մենք միշտ հիշում ենք միայն ապրիլի 24-ը, գնում պահանջում ենք միայն ճանաչել Երևանը եւ այլն, ինչին իմիջայլոց այս ապիկարը, այսպես ասած, այս անգամ
մեծ եղերն ասած ցեղասպանություն բառից խուսափես, դա արդեն պարզ է հասկանալի է իր եղբորը չջայնացնելու համար, բայց հարցնանալու է որ մենք այսօր ենք ցեղասպանության մեջ, մենք մոռանում ենք Սումգայիթը, մենք մոռանում ենք կոլցո օպերացիան, մենք մոռանում ենք այս վերջի ջարդերը, ամեն օր մենք զինվորներ ենք կորցնում, տարածքները, սա նույն ցեղասպանության շարունակությունն է եւ մենք իրանց չենք հիշում։ Եվ ես չեմ կարող շրջանցել այդ հարցը Արցախի այդ դրոշը բաժանարար գծով, որը մինչև հիմա թե այդ ճակերտավոր ընդդիմությունն է խորհրդարանում ամեն մեկը իր կողքը տնգած, այսպես ասենք, թե այս ցեղասպանության օրով միայն եւ միայն Արցախի այդ բաժանարար գծով թիշերտներով դուրս էին եկել ջահերո երթին, ձեր մեկնաբանությունը իմ կարծիքով, իմ տեսակետով դա շատ սխալ է, այսօր թե այս ապիկարը, թե այն մեծ քթավոր հանցագործը Ադրբեջանի, նրանք ասում են, որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Եվ այդ բաժանարար գծով ոնց որ դա հաստատեն։ Մենք ունենք միասնական երկիր եւ միասնական դրոշ։ Ձեր կարծիքը, պարոն Սեֆիլյան։ Աշուշտ, ցուկ ճիշտ եք եւ այս քաղաքականությունը որտե գրվել է Մոսկվայի գումից 91 թվից սկսյալ, ես նեգատիվ ունեմ անգախ Արցախ խաղալը, սա բարդատրվել է Մոսկվայի գումից Երևանին եւ Երևանը հլու հնազանդ կատարել է բարդատրելով Ստեփանակերտի։ Շարունակում է կատարել։ Այո, եւ այդ պատճառով մենք հայտնվել ենք միջազգային հարթակում թույլի գարկավիճակում, այսինքն այդ պատճառով ալիևների լեզուն երկար է, այսօր նրանք հանգիստ աշխարհին կարողանում են բացատրել, ասելով որ հայկական գոմը օկուպանտ է, հա, զավթող գոմ է հայկական գոմը։ Եթե Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում Արցախի հայաբատկան լինելու հանգամանքը, եթե Հայաստանը բացահայտորեն ընդունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, էլ չենք նաև էլ Փաշինյանի մասին չեմ խոսում, Փաշինյանը արդեն բոլոր սահմանները անցել է, ուստի Ալիևը հանգիստ կարողանում է բացատրել աշխարհին, որ հայկական գոմն է զավթող գոմը, այն դեպքում, որ ուղի հագարակն է, այսինքն եթե մենք 91 թվականից որտե գրենք ճիշտ քաղաքականություն, այսինքն ոչ թե անգախ Արցախ խաղը խաղայինք, որը միայն միասնական օկուդերդա օկուդե եղել Մոսկվային, ինչ չէ նաև Ադրբեջանին, եթե միացման քաղաքականությունը առաջ մղեինք, այսօր բոլորովին այլ վիճակ կլիներ, այսինքն այսօր աշխարհը նույն եթե այս հարցագումը դեղի ունենար այդ քաղաքականությունը որտե գրելուց հետո, Ադրբեջանն էր համարվելու զավթող կողմ, այս սխալը պիտի օր առաջ ուղղել, օր առաջ ուղղել, միջայլոց այս իմաստով ցավոք այս հագահայ քաղաքականությունը, որը 91 թվից դեղի ունենում, դա սպիրկում եւս շատ մեծ բուրն է, ջահը վերցրել է շարունակում, բուրն երանտով կորզել են, այսօր էլ շարունակում է, եւ վերջերս երբ հնարավորություն եղավ մի քանի րոպե Ադամ Շիֆի հետ շփվելու, մի քանի միտք հայտնելու, ես ամիջապես կարևորագույն ասելիքս հասցրել եմ ասել, իրեն նաև հիշեցնելով, որ այնինչ ասելու եմ առաջին անգամն է, որ դուք լսելու եք, եւ փորձեցի այս կարևորագույն հարցերը շուտ փոխանցել, որովհետեւ շատեր այսօր երբ Ադամ Շիֆը ընդունել է մի փանացև, որտեղ մասել է կոնգրես անկախության, շատ ասենք մեր գոմնագիստների շատերը փորձում են դադաբեդել, որ ինչու այդպես, այդ մարդը մեղք չունի, 30 տարի է հայկական գողմը այդ մարդկանցից, դա է պահանջել, ըստ էության շուտապույտ աշխատանք տարվի այդ մարդկանց հետ, ես հուսով եմ, որ այս իմաստով եւս շփվելով նաեւ մեր ներազգային կարևոր շրջանակների հետ, որոնք հնարավորություն ունեն շփվելու, հասնել այդ հասնելու, այս իմաստով եւս ես կարծում եմ, որ փոփոխություններ կլինեն, անգախ ամեն ինչից բևերը ինքը իր աշխատանքը դանելու է, մենք ունենք որոշում
lobistagan gorzuneyuchamp zbaghvelu miatsal nahangnum menk shat urakh piti linenk vor tragarik'e chilner aystegi kazmagerbats hayutyuny et amenichov zbaghve bats menk stipvats enk vorovhetev menk nagadetsink naev Washingtonum yerp yer seng jamits averi khosumes tarper bashtonyaneri het nakhkin denerga նրանք ուրախալիորեն ասենց ժպտում են զարմանալով որ այս ինչու՞ ցեղասպանության ճանաչում չի քոսում։ Առաջին անգամն է ինչ որ հայեր գալիս են մեր մոտ, բայց ցեղասպանության մասին չեն խոսում։ Կարծում եմ որ այս ուղղությամբ լուրջ աշխատանք պետք է դարվի եւ պետք է վերանայվի այն լոբինգը որ դարվել է երկար տարիներ, պետք է կասեցվի այդ անիմաստ խնդրանքներն ու բահանջներն ու լոբինգը, պետք է օր առաջ վերանայելով մեր գարձիկով առաջնահերթորեն այս օրերին պետք է, այսինքն անցած ժամանակներում եւ մանավանդ այս օրերին պիտի Հայաստանը ռուսական զավթումից ազատելու, ազատագրելու ուղղությամբ համարժեք լոբինգ պետք է ձեռնարկվի։ Նաեւ ասեմ, որ այս հենց ռուսաս երբ այսպես ենք մատուցում, քանի որ վերջապես որոշում գա Ոշինգտոնում, որ Հարավային Կովկասից Ռուսաստանը պետք է հեռանա, ես դա վստահաբար կարող եմ ասել, հենց այդ մթնոլորտն է դիրում Ոշինգտոնում, ուստի հենց այս բահանջով, այս խնդրանքով, եթե հայկական կողմը աշխատանք տանի, ապա մեր երկրի ապա զավթումը, ազատագրումը կլինի շատ ավելի շուտ։ Սրամար, ասենք, ավանդական գազմագերբությունները, որ երկար տարիներ զբաղվել են լոբինգով, պետք է վերանայեն իրենց մոտեցումը եւ ինչքան շուտ նաեւ փորձենք իրար հասկանալ, այս իմաստով մենք քայլեր ենք ձեռնարկում, հանդիպելու ենք բոլորի հետ, սկսել ենք կոնսենսուսի գալու, արդեն ունեցել ենք հանդիպումներ, ներազգային իմաստով մենք սպիրկում թշնամիներ չունենք, ինչքան էլ որ նրանք մեծ հաշվով սխալ քաղաքականություն են վարել եւ մենք արդարացիորեն դատապետել ենք այդ ընթացքը, բայց մենք նրանց մեր թշնամիները չենք համարում, ճանապարհները փակ չեն իրար։ Այո, մենք պիտի հասկանանք, որ ասենք նրանք էլ պիտի հասկանան, որ այս ռուսական համագարկի փլուզմա զուգահեռ մենք շուտ պետք է լեզու կտնենք, որ փլատակների դակ չմնանք։ Տեսեք, մի մեջբերում անեմ, պարոն Սեֆիլյան, հենց այդ լոբինգի հետ կապված անգամ այս տարի էլ գնում է ցեղասպանություն ճանաչել, ես ուղղակի հարց եմ ուզում տան մեր հանրությանը, բոլոր մեր կուսակցություններին, ովքեր մինչև հիմա այս երկրում պահանջում են ցեղասպանություն ճանաչելու, Բայդենը այս երկիրը անցած տարի ճանաչեց, այս երրորդ տարին արդեն եւ Բայդենը եւ Փիլոսին այնպիսի հայտարություններ արեցին, որ այնտեղ Չավուշօղլուն, այսպես ասած, ղափաղը եռած, կոպիտ ասած, այդ հայտարություններից, եւ նորից գնալ այս երկրում 1915 never again ճանաչեք, այս մարդիկ ճանաչել են, այսինքն իրոք ղափարախոսությունը պետք է փոխվի պահանջատիրության, ինչպես Արա Պապյանն ասում, չկա առանց հատուցման, առանց ներեգությունի նորից այդ երկրի հետ կարող ենք լավ հարաբերություն ունենալ, բայց այն բանից հետո, երբ որ եւ ներդրություն կհայտնեն եւ հատուցումը կտան այդ ամեն ինչի եւ իրական անկեղծ դակ կլինի։ Բայց հա, քանի որ խոսեցինք, ասենք լոբիստական աշխատանքի նպատակները վերանայելուց կամ խնդիրները, որ առաջ են քաշում, այս քանի որ այս օրերին մենք գիտենք ինչ վիճակում է գտնվում Արցախը, այսօր առաջնահերթը դա օր առաջ միջազգային խաղաբահ զորքերի հրավիրումն է մեր մոտ, ապա շրջապակում ապահովենք Արցախը, այս իմաստով եւս մենք առիթ պատ չենք թողել փոխանցելու այս խնդրանքը, հա, անշուշտ պիտի խնդրենք պահանջները հնչում ամեն դեպքում, այո, փոխանակ անգախ Արցախի լոբինգով զբաղվելու պիտի օր առաջ միջազգային զորքեր Արցախ հասնելու պիտի զբաղվենք, եթե ոչ հումանիտար առաջին հերթին Արցախի իշխանությունները պետք է պահանջեն, բայց քանի որ նրանք Մոսկվայի ենթակայական ուղիղ ենթակայական վիճակում են գտնվում, հասկանում ենք ինչու չեն անում, ժողովուրդը եւս Արցախում բնակվում, մենք վստահ ենք, որ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը այսօր գիտակցում է, հասկանում է, որ ինչքան թուրքն է, թուրքն ու ազերին է եղել մեր ճշտամին, նույնչափ Ռուսաստանն է մեր ճշտամին, այս գիտակցությունը գա, սակայն թե ինչու Արցախի ժողովուրդը այսօր հազարներով կամ հարյուրներով դուրս չեն գալիս հրապարակներ այդ պահանջով, սա մեղադրելու չի, ինչու
Որտեւ մենք գիտենք այնտեղ ինչ համագարկ գոյություն ունի։ Արցախի բնակչության մեծ մասը ուղագի կապված գախված է իշխանական համագարկից տարբեր թելերով։ Եվ բոլորովին բադական չի եղել այս 30 տարիների ընթացքում այնպիսի քաղաքականություն է վարվել, որ Արցախի բնակչության քանակը չավելանա, որտեւ եթե կրկնապատկվեր, երաբատկվեր, վերահսկողությունը դժվար է լինելու։ Այս Լավրովյան պլանը առնվազն 20 տարի է, կարող ենք ասել, որ նախապատրաստվում էին այս ամենիչին։ Այսինքն դա 1-2 տարվա պլան չի։ Սա երկար առնվազն 2 տասնամյակի մտահղացված ծրագիր է եղել, անշուշտ դարես տարի գադարելա կորձելով և վերջում նրանց ցավոք հաջողվեց անել։ Ասած այն է, որ այստեղ սակայն այդ գաշկանդվածությունը չունի մեր ժողովուրդը եւ այստեղի քաղաքական վերնախավը պիտի ճիշտ կողմնորոշվի, դայական ներուժը ճիշտ օգտագործի եւ այս դեպքում միջև օրս ենք համարժեք SOS, SOS չի բարձրացվել եւ չի բացադրվել, որ այսօր հայ ժողովուրդը ռուսական կողմին չի համարում, ինչ են ասում, խաբա խաբա մի երկիր, որը ահաբեկի չաճանաչված ամբողջ աշխարհը, դրանք օկուպանտներ են ըստ էության, առավել եւս հենց Ռուսաստանի արդեն, այսինքն եւ Պուտինի նկատմամբ հայտնի արդեն միջազգային Ադյանի կողմից, հա, վճիրը որ գայացվել է, արա եւ արասարակ ռուսական կառավարման համագարկը այսօր աշխարհում մեկ համարվում է ահաբեկչական համագարկ։ Եվ իմիջիալոց ասեմ, արդեն Մոսկվայում են ինչպես կարող է փորում պաշտպանական գծեր։ Ահաբեկչական համագարկը խաբա արակելություն ունենա, սա անհետեցություն է։ Սակայն երբ մենք այս մասին չենք բարձրացնում, այդ ուղղությամբ կարելի չէ չեննարգվում, մենք դժում ենք։ Այդ process-ը, որ պետք է իրավիճակ փոխի մեր մոտ իօկուտ մեզ, թանդաղում է եւ այդ թանդաղությունից մենք միայն դժում ենք։ Ինչպես արդեն ամեն օր ենք լսում Արցախից վատլուրեր եւ Հայաստանի մեր սահմաններից, օրը մեջ արդեն վերջի օրերին լսում ենք նաեւ գորուսները, որ անդառնալի գորուսները, որ ունենում ենք։ Այդ է պատճառը, որ մեր կարծիքով բաժակը լցված է արդեն։ Պիտի առողջ շերտը մեր ժողովրդի, քաղաքանավես գիտակից շերտը պետք է իմի քա, իր ներուժը իմի բերե Երևանում օր առաջ քաղաքական գլուխ ծնելու։ Գլխավոր օրագարկը հայ ժողովրդի պիտի լինի այս։ Երբ չեղվենք այս օրագարկից, մենք շարունակելու ենք դուժել։ Հուսով ենք, որ առաջիկա ժամանակներում այս մեր առաջ քաշած օրագարկը, գրգնում եմ, Երևանում օր առաջ ազգային քաղաքական գլուխ պետք է ձևավորվի։ Ամեն ինչ կախված է այդ հանգամանքից։ Դուք երեկվա հանդիպմանը շատ հետաքրքիր միտք արտահայտեցիք, որ այդ ավանդական կուսակցությունների հետ կոնսենսուսի է պետք գալ, եւ որովհետեւ հենց նույն դաշնակցությունը ասցիք շեշտեցիք, եւ մենք էլ գիտենք, որ այդ տարիներին հենց իրանք են ջահակիրը եղել այդ ազգային նպատակների, եւ երկու նպատակ դուք շեշտեցիք, որի շուրջ հենց պետքա բոլորը համախմբվեն։ Այն ուժերը, որոնք այդ երկու նպատակը չեն ընդունում, արդեն ոնց ասած այդ ազգայինի մեջ են, խնդրեմ դա հնչեցրեք, որովհետև մեծ լայն հանրությունը այդ ասինքան մենք մտածել ենք եւ հասկացել ենք, որ ընդհանուր հայդարարի գալու համար կետերը բազմաթիվ պիտի չլինեն, որ հեշտ կարողանան գերար այդ համախմբումը դերը ունենա։ Եվ երկու կետ այժմ, հա, մենք մտահղացել ենք, առաջին կետը դա Փաշինյանի հերացումն է, ես կարծում եմ, որ այս հարցի շուրջ հեշտ է կոնսենսուսը լինելու։ Երկրորդ կետը մենք մտածել ենք մի քաղաքապար, արդյոք որն է այն քաղաքապարը, որ մեր պատկերացրած ԱԲԿ-ի Հայաստանի, ԱԲԿ-ի հայկական կառավարման համագարկը պատկերացումից շեղում չի լինելու, եւ դա գտել ենք հետեւյալի մեջ։ Առաջի հանրապետության իրավահաջորդության ընդունումը, այսինքն ԱԲԿ-ի կառավարությունը, ովքեր որ պետք է լինեն, այս քաղաքապարը պետք է ընդունեն, որը 91 թվականից չընդունելու պատճառով այսօր ենք անցել, հենց նաև այս պատճառով ավելի քիչ առաջ խոսում ենք մենք անկախ Արցախից, առավելապես այս պատճառով է, որ մենք այսօր զավթողի թերում ենք հանդես գալիս համաշխարհային բեմում, որը Ադրբեջանը շատ լավ կարողանում է օգտագործել։ Այսինքն եթե 91 թվականից
մենք Հայաստանը որտեղ էր առաջի հանրապետության իրավահաջորդության քաղաքականությունը այսօր արդեն Ադրբեջանը զավթող կողմ էր լինելու եւ ոչ միայն Արցախի վերաբերյալ, նաեւ Քարտմանքի եւ Նախիջևանի։ Սա այս այս գաղափարն է, ես կարծում եմ, որ միայն այս գաղափարի շուրջ համացայնվելով մեր պատկերացած Հայաստանից շատ շեղումներ չի լինի։ Մենք իրավունք ունենք այսօր բազմաթիվ հարցերի շուրջ անպայման իրար բացատրել ընդհանուր հայտարարի կալ, ժամանակը սեղմ է, մենք խնդիր ունենք մեր ներուժը շուտ համախմբելու այս առաջնահերթորեն այս ջիվաղից, այս բադուհասից սերբազատվելու։ Պարոն Սեֆիլյան, տեսեք, այսպիսի մի վտանգ կա, ինչպես Ղազախստանում ՀԱՊԿ-ը զորքեր մցրեց, իշխանափոխությունը թույլ չտվեց, նույն իրավիճակը այսօր սպասվում է Հայաստանում, քանի որ այս ջիվաղ ասացածը արդեն դիմում է ՀԱՊԿ-ին, որ գան, հրավիրում է իրանց, նա հոտը առնում է իշխանափոխության, և այդ քայլին է ուզում դիմի, որ ՀԱՊԿ-ը մտնի։ Եվ դրան հակառակ արդեն բարձրաստիճան նախկին զինվորականներ զգուշացնում են Մոսկվային, ոչ թե այս ապիկարին, որ ՀԱՊԿ-ի զորքերը Հայաստան մտնելու դեպքում նրանք ջարդ են ուտելու։ Ձեր դիրքորոշումը, ձեր ասելով, մեր Բևեռի դիրքորոշումը ինչպես է այս հարցում։ Այո, ասինքն այս թեման ակտուալ է դարձել իմ շրջակայության ժամանակ, ես այժմ իմ անձնական կարծիքը կարող եմ հայտնել, ժամանակ չի եղել մեր գազմով այս հարցը քննարկել եւ վերջնական որոշում առնել, սակայն իմ անձնական կարծիքը այն է, որ եթե համարձակվեն այդ քայլին գնալ, այսինքն նորից ՀԱՊԿ-ի անվանդակ ռուսական զորքեր զավթեն նորից, այո, Հայաստան, ես կարծում եմ, որ ժամանակն է, որ հայ ժողովուրդը ֆիզիկապես թիմադրի եւ թույլ չտա, որ դա դեղի ունենա, եւ վստահաբար վստահ եմ, որ այդ արարքը մեր ժողովրդի արեմուտքի կողմից ամբողջությամբ ընկալելի է լինելու։ Այսինքն հենց հիմա իրոք ստարտարապատի զանգերը փոխանջելու ժամանակն է։ Այո, դուք համար ես կարծում եմ, որ եթե իրենց գնահատականով, որ նրանց հաջողվել է հայ ժողովրդին գոդրել, եթե դա է իրենց գնահատականը, թող փորձեն։ Մեր հանրությունը այստեղ հարցը տալիս, ինչով կարող են աջակցել ԱԺԲ-ին, ազգային ուժերին, մի երկու խոսք ձեր ակնկալիքը, ասենք, Սփյուռքը ինչով, ինչպես կարող է աջակցել, ինչպես կարող է ներգրավված լինել հենց այս քաղաքականության մեջ, այսինքն հայրենիքի փրկության գործընթացին։ Անշուշտ Բևեռը որպես ազգային շարժում նաև ունի միջնաժամկետ եւ հերանգարային երկարաժամկետ ծրագրեր, սակայն այժմ մենք ուզում ենք կենտրոնանալ կարճաժամկետ մեր արդիական հարցերը, ծրագրին, որը ըստ էության Հայաստանում օր առաջ ազգային քաղաքական գլուխ ձևավորելն է։ Այդ հարցում վստահաբար ունեն մեծ հնարավորություն օգնելու, օժանդակելու այդ ամեն ինչին։ Առաջնահերթորեն դեղեկութային պատերազմում ենք մենք գտնվում այսօր, հոգեպանական պատերազմ, հա, ճնշման տակ։ Այս օրինակամար ճշմարիտ խոսքը, ճշմարիտ իրականությունը պետք է մեզ հաջողվի դեղ հասցնել։ Այսօր մեր ժողովրդի մեծ մասը քաղաքանապես ինչ-որ չափ մոլորված վիճակում է, ոչ իրենց մեղքով, այլ որովհետև հսկայական կարողջամեքենայի աշխատում այդ ուղղությամբ երկար տարիներ է, եւ այսօր շատեր այդ պատճառով չեն կարողանում իրավիճակը ճիշտ գնահատել։ Այս հարցում ասենք ակտիվ հայերը, որոնք հետևում են անցուդարձերին Հայաստանի, միաժամանակ մեր քարոշչական խոսույթի շեշտադրումներին, կարևորագույն այս, ասենք, ճշմարիտ վիճակը դեղ հասցնելու խնդրում կարծում եմ, որ ամեն անձ կարող է իր օգուտը դա։ Երկրորդ, վստահ ենք, որ ամերիկայում բնակվող հայությունը մեծ մասը կապեր ունի Հայաստան, հարազատներ ունի Հայաստանում, բարեկամներ ունի այստեղից, այնտեղ բացատրական աշխատանք։ Ավելին, բազմաթիվ հայերը ստիպված եկել են այստեղ աշխատելու, որ կարողանան իրենց հարազատների ապրուստը ապահովել, այսինքն այստեղի հայ մարդկանց խոսքը նաև ազդեցիկ է Հայաստանում բնակվող իրենց շրջանագի վրա։ Այս հարցում ևս մեծ աշխատանք ունեն դանելու ամենօրյա, որ երբ բահը կա, երբ Բևեռը ազդարարելու է այդ պատմական բահի
բահի մասին հորդորեն, խնդրեն, որ ակտիվ լինեն, ովքեր ֆիզիկապես կարող են այդ հարաբարակները լսնելու կորզողության մասնակցեն, որտեղ ինչ կան շուտ եւ շատ, այդքան հեշտ անցնում այդ փոփոխությունները գրելը։ Այս դրանից մեկտեղ ֆինանսական աջակցությունը հարկավոր, որովհետեւ ոչ մի քաղաքականություն առանց ֆինանսների չի կարող։ Թող ներողություն, որ ընդհանրում եմ, մեզ թող դարբերեն, մենք քաղաքական գուսակցություն չենք, մենք վեր գուսակցական շարժում ենք, ավելի մենք ազդակրական պայքար մղող շարժում ենք։ Բևերի քաղաքական խորհուրդը, խորհրդի նաև կարելի է նաև բնութագրել որպես պետականաստեղծ խումբ։ Բնական է, որ նաև նյութական աջակցության խնդիր կա։ Բևերը բարբերաբար Ամերիկայում տրամահավաքով զբաղվել է, այժմ ևս մենք դա շարունակելու ենք անել, սակայն այ ժողովուրդը պետք է դարբերի մեր տրամահավաքի նպատակը, ինչ նպատակի է ծառայում, մնացած նպատակային տրամահավաքները, որոնք դեր դարբեր հանրապնույթ, որոնց մեծ մասի հետ կարող է համաձայնվենք կամ մի մասի հետ կարող է չհամաձայնենք, բայց պիտի չի, պետք է դարբերել, պետք է դարբերել։ Մենք նաև հասկանում ենք, որ մեր, ասենք, Ամերիկայի համայնքը, հայությունը այնքան հոգնել է նաև տրամահավաքներից, նաև վստահության խնդիր է առաջացել հայտնի պատճառներով։ Այս հարցում մենք մեր խնդրանքներ, որ նրանք իրոք փորձեին դարբերել, թե այս քաղաքական ուժը ինչ նպատակով է խնդրում մեր ժողովրդից նյութական աջակցություն։ Հա, մենք մեր ներուժը, մեր հա մեր ինչ ամեն ինչ որ ծախսվելու է, դա ծախսվում է պետություն ստեղծելու համար, պետությունը օդից չի ծնվում, հա, հսկայական ներուժ պետք է ներթրվի, որ այդ դա ծնվի ֆիզիկական եւ ֆինանսական։ Բարեբախտաբար այսօր Հայաստանում բաբանվել է այն շերտը, որ կարողանալու է այդ գործը գլուխ բերել։ Այդ առումով ուղղակի ժամանակն էլ մոտենում իր ավարտին, ես հիշեցնեմ մեր հայրենակիցներին, ամսի 2-ին, մայիսի 2-ին մենք շարժում ենք դեպի Ֆրեզնո, այնտեղ ենք հանդիպում ունենալու, շատ աջակիցներ ունենք, որոնք միանում են այդ երթին դեպի Ֆրեզնո, վերադառնալու ենք ամսի 3-ին, ամսի 5-ին մենք հանդիպում ենք։ Վաղվա միջոցառումը կարելի է շեշտել։ Վաղվա միջոցառումն էլ private, այսպես ասած, հանդիպում է, եթե ցանկացողներ կլինեն մասնակցել, դա դրամահավաքի հավաքույտը private, ասում ենք, տանն է, կարող եք կապնվել, հասցեն եւ պայմանները իմանալ։ Ամսի 2-ին է, ամսի 5-ին լինելու ենք Իրանահայ միության այդ տարածքում, այդտեղ հանդիպում լինելու եւ Regency ռեստորանի ավելի մեծ շրջանակով, այնպես որ այո, երեկո, այնպես որ այդ բոլոր ցանկացողները, ովքեր մտահոգ են հայրենիքի հոգսերով, ովքեր այդ հնարավորությունն են աջակցել թե ֆիզիկապես, թե ֆինանսապես, հրավիրում ենք ձեզ եւ կարծում եմ պարոն Սիֆելյանի այստեղ գտնվել է, ոգևորիչ է, շատ էր ուզում են անձնապես ծանոթանալ, խնդրեմ համեցեք եւ ինչպես ասում են, տեղում ձեր բոլոր հարցերը տվեք, ձեր մտահոգությունները եւ կստանաք ձեր պատասխանները։ Ինչև է պարոն Սեֆիլյան, ժամանակը մոտենում է իր ավարտին, 5 րոպե ունենք, խնդրեմ։ Հա, պարզապես չմոռանամ, այսօր այդ մասին ստատուսի դեսկով դրել էի շրջանառության մեջ, խոսքս ուղղելով Լոս Անջելոսում բնակվող հայ երիտասարդության, որ ես ունեմ ցանկություն շփվելու նրանց հետ, այն երիտասարդությունը, որը սրցավ է հայրենիքով եւ կուզենար շփվել իմ հետ, իմանալու նաև նպատակով, թե երիտասարդությունը այսօր ինչով կարող է օգտակար լինել այս պայքարին, այո, ես ունեմ ցանկություն շփվելու, արդից օգտվելով այս տեղեկությունը, կուզեի, որ ովքեր էլ որ լսում են, իրենց շրջապատին եւս դերակացնեմ, որ եւս համոզված եմ, որ հազարավոր հայ երիտասարդներ այսօր սրցավ են, եւ ավելին, ես վստահ եմ, որ մեզնից հետո եկող սերունդը մեզ կերազանցելու է, սակայն միաժամանակ գիտակցում եմ, որ դագավին մեր սերունդը ինքնագազմագերպման հարցում ունի դագավին անելիք, այդ պատճառով ես հրավիրում եմ իրենց հանդիպման, թող գտնեն
մեզ դժվար չի մեր պաշտոնական էջերով, Facebook-ով, հեռախոսի համարները շրջանառության մեջ են։ Եվ այդ հանդիպումների ժամանակ կարող են զանգել եւ անպայման դեսնենք իրար։ Այո, երիտասարդությունը մեր շարժիչ ուժն է, մեր ապագան, ինչպես ասում ենք, այս ձևաչափի մեջ մնալով ժամանակը շատ աննկատ մոտեցավ իր ավարտին, ցանկանանք հաջողություն, բարի երթ այս բոլոր ընթացքին, աշխատանքներին եւ կրկին հույս ունենանք, որ ամեն ինչ կորած չի, մենք դեռ ունենք պետություն, դեռ յուրը համարվում ենք անկախ ինքնիշխան, բայց դրա կորուստի առաջ ենք կանգնած, ուստի համախմբվելով մենք կարող ենք այդ ամեն ինչը կախել։ Շնորհակալություն ձեզ, այո։ Նախատեսություններ ավելացնեմ, որ թե ինչով կարող են օգնել քիչ առաջվա թվարկված մտքերին, ավելացնենք մի կարևոր անգամանք եւս, կարող եք օգնել նախև առաջ թուք լինելով լիահույս, որ հաստատ մեզ հաջողվելու է Հայաստանում իրականացնել փոփոխություն, միաժամանակ հուսադրեք ձեր շրջապատին։ Շատ կարևոր է, որ այդ լավատեսությունը պետք է մենք կարողանանք մեր ժողովրդին կոտրենք, այն հորետեսությունը, որ այս ապիկար իշխանությունները ներշնչում այս ամբողջ տարին, այդ լավ մտնոլորտի բդուղները կքաղենք։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն պարոն Սիֆիլյանին, նորից հանդիպումներ կլինեն, հետևեք մեր եթերին, Facebook-յան էջերին եւ տեղեկացված կլինեք։ Ստեյսուն ձեզ, շնորհակալություն, բարի գիշեր։